Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 14-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Աշխատանքային ոլորտում ազնվությունը կարևոր կլինի, նոր հնարավորություններ կբացվեն, եթե ճանաչեք ձեր չօգտագործած հմտությունները։ Ցուլեր։ Ձեր ստեղծագործականությունը կարող է լուծել երկարատև խնդիրները, զգույշ եղեք հարաբերություններում գաղտնիքների հետ։ Երկվորյակներ։ Սպասեք ինքնաբացահայտումների և հաջողության սովորական ձևերից դուրս գալու միջոցով։ Խեցգետիններ։ Բաց հաղորդակցությունը և ընդհանուր նպատակների ձգտումը կբարելավեն ձեր հարաբերությունները։ Առյուծներ։ Վստահեք ձեր ուժերին և գնահատեք նախկինում անտեսված հնարավորությունները։ Կույսեր։ Ձեր խորհրդավորությունը կգրավի ուրիշներին, բայց զգույշ եղեք նոր ծանոթություններից։ Կշեռքներ։ Ուշադրություն դարձրեք հիշողություններին կապված անունների կամ թվերի հետ և պատրաստ եղեք հաղթահարել անցյալի խոչընդոտները։ Կարիճներ։ Ձեր ստեղծագործությունների կիսումը կարող է ճանաչում բերել ձեզ։ Վերանայեք ձեր հաստատակամությունը սիրային հարցերում։ Աղեղնավորներ։ Ընտրեք ճիշտ նպատակներ և մի վախեցեք չափազանցված առողջական պնդումներից։ Պետք է գիտակցել ինչ է կատարվում։ Այծեղջյուրներ։ Նոր ուղիներ սովորելը երկարաժամկետ օգուտներ կբերի։ Սերը կարող է գտնվել ընդհանուր ուսուցման միջոցով։ Ջրհոսներ։ Ընդունեք նոր կապը և հարաբերությունները և իդեալական զուգընկերը կլինի նա, ով օգնում է ուրիշներին։ Ձկներ։ Տոնեք փոփոխությունները թիմերում կամ հարաբերություններում և հնարավոր է պարգևները կապված լինեն Մ տառով սկսվող անունների կամ վայրերի հետ։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։